Տիկին Խոդիկյան, կարծում եմ ծանոթ եք, որ Արշակունյաց պողոտայի մամուլի շենք, Բյուզանդի 1:3 հասցեն և Իսահակյան այսպես փողոցում շենքերից մեկին ծանոթացում է գնացել քաղաքապետարանի կողմից, որպեսզի մասնավորապես լրատվամիջոցներն ազատեն տարածքները, որոնք հատկացվել էին վերջիններից դեռևս 2008 թվականի ավականու որոշմամբ։ Ձեր դիտարկումները այս թեմայի հետ կապված։ Քանի որ մատրամասնություններին ծանոթ չեմ, այնտեղ չգիտեմ ինչ իրավաբանական հարցեր կան կամ ինչ փաստաթղթերով են ուղղորդվել նման որոշում անելու, ես կասեմ իմ կարծիքը պարզապես լրագրող, որտեղ լրագրողի նախկինը չի լինում, այն օրվանից, երբ ես այս ոլորտում եմ, այսինքն 80-ականների վերջերից, բոլոր դեպքերում, ասենք փակվել են դաշնակցական լրատվամիջոցները, ազգի դեմ ժամանակին ինչ որ բաներ եղել, ինչ որ ամեկ պլյուսի հայտնի պատմությունը, որտեղ միակ մարդը ես էի, որ նրանց հինգ նշանակեցի, այսինքն այսքանը ինչու եմ ասում, ես մի բան գիտեմ, լրատվամիջոցները արժանի են, հատուկ չասեմ, բայց մարդկային նորմալ վերաբերմունքի, և չեմ կարծում, որ նման մեթոդներով ինչ-որ բան հասկացնել, չի գիտեմ ինչի համար է արվել, համենայն դեպս, պարոնայք, եկեք այսպես հասկանանք, լրագրողների և լրագրողական համքարությանը պետք է վերաբերվել պատշաճ հարգանքով, անկախ նրանից, նրանք ինչ են գրում, ինչու են գրում, ինչպես են գրում, որովհետև ցանկացած խոսք հասարակության համար որոշակի ազդակ է, և ամեն մեկը կարող է ամեն մի լրատվամիջոցի տված ինֆորմացիայից իրեն հասանելի նաև արդյունքը ստանալ կամ հասկանալ, սա ուրիշ խոսակցություն է, բայց եթե նույնիսկ այստեղ ինչ-որ իրավաբանական խնդիր կա, բայց այն, որ այդ լրատվամիջոցները այսօր հանդես են գալիս կոշտ դիրքերից և դրանից արդեն հետևում է, թե կուս ակամա, որ այստեղ ինչ-որ միտում կա, դա պատիվ չի բերում մեր անկախ, մեր ժողովրդավար երկրին և այն հանդուրժողականությանը, որին մենք տեր ենք։ Կարծում եմ, այս հարցին ես լավատես եմ, որ ի վերջո կհաղթի առողջ բանականությունը և ձեր և քաղաքապետարանի այս թնջուկը կնուցվի և վերջապես նաև ես շատ կուզենամ, որ այս խոսքս էլ գնա եթեր, հանդուրժողականություն չպահանջենք միայն դիմացինից, ինքներս լինենք հանդուրժողական և լրագրողի ամենամեծ զենքը խոսքն է, ինչպես քաղաքապետարանը պետք է զգուշ վերաբերվի իր իրավասություններին և տեր լինի իր իրավական դաշտին, այնպես է լրատվամիջոցները պետք է համապատասխանեն իրենց մասով տրված այն ազատությանը, առանց որի ժողովրդավար և քաղաքակիրթ հասարակություն չի լինի։ Միայն այսպես մեկս մեկիս հարգելով, մեկը մեկի խոսքի իրավունքը հարգելով, մենք կարող ենք գնալ այն ճանապարհով, որը բոլորս երազանքն է։ Շնորհակալություն։